Բարև բոլորին, բարի գալուստ Թայթուբալիկ, ձեզ հետ եմ ես Արմանը եւ Far Cry Primal-ը։ Շարունակում ենք ուսումնասիրել տարածքը ու այս անգամ ուզում եմ այն կողմի վրա գնամ, հələ տեսնենք կարողանանք թե չէ։ Պրինցիպի պիտի որ կարողանանք։ Այն մարտիկով նոր են ալիքում, ասեմ որ տեսահոլովակները դուրս են գալի ժողովուրդ ջան, ամեն օր 20:00-ին շաբաթ կիրակի օրերին նույնպես։ Այնպես որ չեք մոռանում բաժանորդագրվել, քիսվել ընկերների հետ ու բնականաբար ամեն օր նոր տեսահոլովակի սպասել։ Իշնենք ստեղով ներքև։ Չեք մոռանում, չեք քիսվել լայք բան։ Արի, արի։ Ձոք մորթիկ թողի գնձի արդեն։ Քիչ ժամանում ես իմ միսը հանեմ տամ ես կենթանուն։ Ամեն Far Cry-ի կոմենտարիներում կհնչի սենց բան։ Կարաս կենթանուտ ասես ինքը ուտի։ Հասկացանք, կարա մարդ ուտի, ես չեմ ուզում մարդ ուտի, ես ուզում եմ իմ կենթանուն կերակրեմ ես։ Ինչն է խնդիրը, կարաք ինձ ասեք։ Ոչ մի։ Ինչ կնի, որ ասենք ես միս տամ ուտի ինքը։ Ինչ առնոտ հետքա։ Ու ես կուշա պետք։ Ինչ որ տարնակ տեղ աստեղ։ Ինչ ծխվել են, ամ արդիկ ստե ինչ որ։ Արա ինքան հանգիստ ես, երբ որ ես կենթանին հետ դա։ Բայց սրան ոչ չկերակրեմ, ասեք։ Ձեր խաթր մի երկու անգամ կասեմ, թե ուրիշին ուտի լավ։ Այս քար մարերը հավաքենք էլի, այս լիքը բաներ հարցերում պետք է դա։ Չեք մարան, չեք կիսվելու մասին։ Չգիտեմ էլ էտ ինչ կենթաներ մեզ պետքա թե չէ։ Այս հրանից մեզ պետքա։ Կարանք, կարանք։ Տվել եմ, դավայ, կեր ար դրան։ Ասեմ որ բարդ կենթանի այնքը իրանից ներկայացնում։ Ուր արա, կորա։ Այն կոմերիս ձենը գալս է։ Արա, ձյոգիվ չէի տենա։ Նայ, նայ, նայ։ Հետը համարի ավասար կրվում բերար, ամոտ չես անը։ Մի կարամ տամ, հա, լետ մի ռոպե։ Շկուրըն հանենք։ Հա, ինք դիրան կերավ, տեսակ։ Ինք դիրան կերավ։ Այ, որ ինք դիրան ուտումա, թե ուտի ես, ինչ անեմ։ Դավայ, հակիլ այդ է, դավայ։ Բարսուկա, էլի, սլոժներ գրած էտի։ Հատա հետա։ Ես ասա պտի կարանամ կպցել եմ են, ինձ առագա իրար գալի։ Շկուրըն անել ենք։ Եմ իս ես պայմ սրավրա կասեմ ուկեր։ Նայ որ չի ուտելու այսա։ Չկերավ սրան։ Այսը մի ոնց սրան միշտամ, դուք ինձ ետ ասեք։ Ավամենակ մարդկանց հա ուտում։ Ես չգիտեմ։ Կոկա այդի ձիրևնի, հա։ Աս ինչ աստի։ Կասցոր ենք թե։ Տայնիկ։ Այսի մերն է, այլի։
Massi Problem չունենք, դենում եք։ Ես տայնիկում ավակվող բաները, հետո վերցնում եմ մոտս, որից է մի բանի մար օգտագործում սենց ասաց։ Այդտեղ ինչ-որ բան կա, որ մենք կարանք ցյունինգ անենք օրինակ։ Շկուրը բելվը վոլկը, որ դու չճարենք ես։ Այդ ընթացքից է ավակվել իր օրդ։ Նավիկ։ Չունենք։ Մենք ենք ենք ուզում, չէ ոթանք։ Այդ պրինցիպի պտի ուզենք չուզենք իշնենք ոնց հասկանում են։ Կեստում ես, չէ։ Ասենց կիշտենք պարտադիր չէ ամեն անգամ էդ կրյուկը օգտագործենք, այ հարց ոնց բարձրանանք վերև։ Որ արջի ձներ եմ լսում։ Ես միևնույն է, շատ հանգիստ ես, ես որ ես կենդանին քո հետ է։ Արա մեզ վերև է պետք ուստակ, աղա դու ճամփեն իմանաս։ Դա կրքիրա, որ ոչ մարդ է հանդիպում, ոչ կենդանի տենց շատ վախենալու ներից, եղնիկ մեղնիկը չեմ համարում։ Դու մենակ իմ հետ էղի։ Սաբլի զուբիկ։ Եստես ոնց հասկացաս են սարատի կբարցրանանք ոնց էլ չէ վերև։ Եստեղ ինչաներ կան, այդան կոգնենք։ Այդանք դրանց օգնենք, հետո կետանք ընդե։ Ինչ ապատայել, ինչում նախնդիրը։ Ora, ora, ora. Голову. Давай. Кер дранц. Элкан. Арсте. Ора, мир кентани нэс вайрения. Минайк. Летен анкле. А, утома, арчка. Кер. Չկերավ, սրան չկերավ։ Սրան կատաղաց են արա։ Թույնում եք, հա։ Ուրա, ուրա, ովա։ Արա խիչ, Վրոտի, արա ես են գազաններից, արա ես է դրել եմ, ես է գազանը, արա, արա, այլը բուժվի, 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 բուժվի,
Hell. Ari. Weißt du, uff, ein Schanum, oder? Amis Rankir. Wach ich schütum, Torek. Schale, Mann. Anors gesetzt, der Arschka. Der Tod, die Lach. Sonst ab ist Katanang. Und der die Mart kam und so. Bist du geht auf, Tony? Tick geht auf. Du hältst ihn da. Es freut sich gar nicht, dass du machst, weil ich schon joggen kann. Tschüss, du Mara. Gang chillt vom Chi. Aufgeregt gerumen, wohl kommen die gerumen, amen, bani tag. Chi chillt, Masek. Ete just drank spana. Jag mag vart chute mara. Fick chute masek där. Sedan kau gauti. Mera missa amov chi. Kalla yere ves yara. Batsat reken of kere gırım kommentlerim. Che vart chara chute mara chi chute mba. Это просто лепостом айда тевере гидек, че? Чиутум. А инч анен, кара, кауай сэран смиса амов чи уриш. Сэ инч ка? Варсук? Ора, исы шут вайрен и кентаня. Ора, азив спани мара. Jovor, tell me up, yara. Tarek a grime in ara kotorvan grill walman. Kara set kenta et kentanu nase siuti. As khalam yaset, mi shavast mem chiut marakhi. Usually yasem skhalan mi ban. Kawasra mi samu vnesra nuti. Kanak, eli porceng. Ինչ դեմ սխալանում. Լավ չեմ նշում վրեն, կեր դրան, կեր. Չու դմարա. Մի հենցը մի կոմենտ են եմ սպասում, այդ ովքեր էին գրում. Ամեն վիդյոյի տակ են մեկ, որ ասելով չի, ինքն իրան պտի ուզի ուտի. Չի ուտում աղբեր մարդը, ինքն իրան ա ուտում. Դու իրան չես կարում ասես, որ ինչ-որ մեկին ուտի. Կաղա սրան ուտի. Չէ, արա, չկերա. Հերիկա ուրախնակ, լավ. Լավ, ստե սրանց ազատը լենք էլ, չեն գնենք սրանցից բաման ավկելու հետևից, հետանք մեր միսիային, ու սպասվում եմ լիկը կոմենտների, ինչ-որ բան կարանք սարքենք, սպասվում եմ ձեր կոմենտներին, ու լտեն ամետ ինչն էր, պոյստ լիա А, сенс. Не мило, пейса. Камень не нож. Если они скажут, что аркенг, что портенг.
MS Patch. Hello, bar. Ari, Ari. Ari, let den Namen over comment kriegen. Mehr als mir Karas bei uns ist. Assassin geht auch die. Hink die dann auch du, Mara. Mortelek, du kannst sehen, kann Greek, Greek, Chotkin, Erwiner, Zaleus, Mailchen, Karas, Hava. Asatoti, Asatoti. Aha, schön, dabei, dabei. Was ist für... Arsch, die Zenem lassen wir ja. Stehe alle von uns her. Alem joge. Çağır aç işte joge ley. Urara. Are haki dire. Joge de arçı imken tanus pahnma. Oo. Gişere gali. Teje linelu. Չես սրան էլ չկերավ, տեսակ։ Թուշի։ Հարա ինչ անենք, բարը։ Կաղա ես եմ մի բանի տանում, արա, պտի ուտի, բայց է։ Կոմենտներում էդ կան գրում էիք պտի ուտի։ Որա գիշերային ժամերին պետ չի ստե արենքրներ, Ich denke, die Graven gar nicht garten. Können wir nicht mehr. Ich habe es gut gemacht. Ich habe es gut gemacht. Kan? Es rennt heute Saat gas nicht sens. Es rennt Saat zu einem Menkel zu sein können. Kaufaut es rennt. Arad che arad du immer kennt han es. Marty Castle und du bist du das, weißt du, was du tust. Oh. Ah, die Wie ist das Gold? So, ich kann eine Karte ein paar Jahre lang. Ah, da ist Farbe. Ich will schon ein paar Jahre strillen. Ja. Oder steht so ein Deckelchen, hab ich? Каменное кострище Галу. Ут hat unen das noch wird sitz. Watschi. Novi Jitze Lachbel. Oder Missa genau gar nicht. Misskes Petka, tschö. Was soll mir deinige?
Ինչի կարիք ունենք մենք։ Բայց պրոբլեմ լիքը միսա, ինչ եք ուզում է։ Խիչ կերակրեմ, ես ես կենթանուն իմ ձեռով։ Սյո ադիխատ ենք անում, մինչև ցերեկ, դա ռասվետա։ Ցերեկն էլ եկավ եսա, էլ ենք տենանք ինչ ենք ստեղանում, էլ էլ է։ Անենք, որա, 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 իշկան լիկը բաման բացեր չէ, որա, նավիկ ունենք, մեկ էլ մերակ ասելով կարաս նստեզ վրեն, հելը չկա տենց, նավիկ չունեմ, որ կարամ կենթանու վրա նստեմ, հելը որ չկա տղեք։ Այսի սավային ավերաբերվում, ասմ այսի կարաս։ Թվայն այդ դուբինքը։ Հոմնա է, ունք վապշե ինչ միսյան ունենք անելու, ձերևնյայում ինչ խնդիրկը, ձերևնյայում ում ինչով կարանք, շկուրը մամնտը, հանը դաժան բան ես ուզում դու բես քուր։ Հեսի որ վապշե շատ ա ուզում, շկուրը ետ կվելվա։ Որ դուս ճարենք որ ասիլենյաս 66 համբեզ ռետքի լև որ դուց մեզ ստել դաժի բան չենք առանենք հելը տենանք մեզ միսյատավող չկա ստեղ առենք տես ես միսյատավողներ կամ բայց ասմա քանի եկ է եկել ես ստե պրինցիպի կարանք ես կոմեր է թանքում ես ինչա Հավա այթանք ես կասցյուր, ես պոմշները անենք։ Մեկը հայթաս լիկը տարածքը են է։ Հառաբայց կենթանից խիչի ուտում մարդ կանց արա։ Այդ կան էլ գրում գրում եք, ես մեշոք նենը ժողորդ, ինչքան հա, մեշոք, հա, լավ գիտեմ, ստե մեշոք կա, ստե միտ, ահա, ասենք մեշոք կա, բայց որ, այդ մեզ, այս խի ռաժի ծարաս, չէ որ, այդ մեզ այդ մեշոքը որ վերցնես, ու մեջի խոսքի հացա, ասենք կեզ օգուտ չի, հա, լավ, խպեցինք, ընգավ, գիտեմ որ վերևներն էլ ա մեշոքը նա, ու մեջը եղածը խոսքի լրիվ չի ավակվում, ասենք ինչ իմ աստ ունի, պարտադի չէ ամեն ինչ ավակես են է, հետանք ես վինջաներին օգնենք թո ախոտ անեն, պոմշ, դավայ, մեզ տա ախոտի գնացինք, դու հետը սարի, ամենակարևոր է հետը, հետանք վինջաներին օգնենք, որ ինչ-որ կենթանի բրնեն, ում վրա ենք աղ, ուղ, սնյաչ շկուրը,
Ura. Ura, Jaguar Magor, ha? Ura, ura. Usta. Duran jetzt, Gusch. Ura, komm, ja, doch, Pelenk, ha? Hm? Was tut halt mehr Trinkor? Ah, nun Level für Männer aus der Rang. Okay, ich der. Aber zu bis Jivot nach bis mehr Lern, wir haben es hart gelernt, bis zu gehen wollen. Ah, nun auf Gunnar tankt denk. Ari. Alle Kinder an. Ich dem Kerl auf der Tür beste. Mehr hat er, oh, da Chors. Ich kann ihn nicht schauen, mal an der Gesen mehr sagen, oder? Oh, da ist Kissen schon. Alle Kinder an. Oh, da der Love kennt an ihm eine Tischbahn, ne? Aber wenn er gestern nicht schuhe, dann kann ich den Kahn. Ah, da ist das Teil ganz satt, Katz. Es ist ein Meg. Ego, oh, da ist ein Uris Zevinelitzer. Meshok Blanca, Lavele. Was ist denn schon? Hat er jetzt gar ein paar dran, ne? Meshok und so wäre. Ah, alle kleine. Nein, Meshok Polen. Ich kann da schon werzen, wenn es Meshok geht. Du denn, es hat kein Tanner jetzt. Oder einer. Haki du. Haki, hell, hell, geh dran. Hell, geh dran. So, ach, Pertjan. Gözüm mis astı mı? Ah, o da nasıl veriyor? Ağrıtsın ki işte hiç logo ve mogo var. O şey bana çıkastı. O suri çarar adım. Hıhtı bu mek bat. Elank, elank. Mein Janel in Okna zink mink. Ora ist in Schale mir oppe. Et mehr nicht schär. Sabli Zubir, weißt du, gide mich Sabli Zubir und so. Ну если я меня уже бы. Спасибо, он цей банан, миропе, миропе, миропе. Приманка. Ура, ура, я дыра нужно брнем. Эсэч. Он вайренин. Эна. Primanken, Primanken. Warf mal, warf auf Pajarte wird sag. Das ist ja Markt, hä? Alles hat seine Angst da. Uff, Pacha wird ja da. Nein, mit Acker mal. Aber Markt hat es mal. Ես ինքն իրան ուտում է, ժողովուրդ, տենում եք, չէ, ես ոչ եմ ամուսում իրան կեր. Ես ինչ-որ յուրը ատիտ. Ատով կեր են առանձի խպում առա. Ստե վինջա մինջա են գզում. Կնացին. Հեկել եմ, հեկել եմ, ստե եմ.
Dran gesehen. So, Analyse sagt sich. Was ist das Gezeuge denn, oder? Da war Gordzereko. Armes Kes. Hast du mal hast das. So, es wünscht einer in Pergink, ja? So, Anscharta. Wenn man wasche Mischke Bolschen nicht mehr. Aber absolut, wenn sie ein Kind haben, ist es gar nicht so. Kusei. Nicht nur Purpur, nicht essen, nicht vergallen, Kala. Aber wenn sie ein Kind haben, ist es nicht so. Aber Gordel ist er. Aber Sabli Zubi, oder? Wir schon mit dem Sabli Zubi. Lief չէր աստա, ցաբլի զուբեր, ոնց որ ես էր, եսի ամինա ուժեղ կենթանինա, կարը կահամատեք. Այսի, իմ ինից մի քիչ սիլան բարձրա մի հատիկ, ես ինչա, մի օրդվ, այդի հեջ, դիեպ ուզենք կարանք վասկրիսի տանենք. Ուրենք մենք, ուրենք մենք, բայց չէ թանք ստե։ Նթանք վինջաներին օգնենք, որը բեց են սաբլի զուբը իզուր, որը հայ հայր բրնել է, յա։ Թանք տենանք ստե ինչով կարանք օգնենք։ Այի միջայլուս նավիկ ունենք, արդեն երկու հատ։ Իրի զարեցից լուկ նաբիկ գու։ Աստե շատ ես կարում բան սարքես, ստեղ էլ ռեսուս ենք շատ կարում, արես եմ ուզում լծեմ, կյանքեր, չէ բայց եսի չիշտ կնի, եկե կեսի, որ վազելուց կանանք նետս բերեզ արյատ կանանք Եկա հանգիստ, ինչ անեմ ասա Նայցի իր սպասցի, հարջ կա տեղ գիտես դու վինջաների ասա Այ անես ձեներ է գալի, բայց դե արլեսկեր Սուտ էին ասում, որ դու կարում ես ուրիշներին ուտես Ինքն իրա նայտիլում, ես չեմ կարաք ես տիպեմ Ես պտի մանգամ էդ վինջաներին Հալա Որդ են վինջաները Այն կոմ ես Այստ արանք ձեներա գալի եսա, կթա մարդիկ Ում է տեկ կրվում Արա հետ, արա, լթողը, լթողը կարա Հլթող Հլը մի խպեք դրան Մի խպեք դրան, մի խպեք դրան Մի խպեք կարա Այսի հետ Հանձի հենա, հենա, տեսել եմ, ապ։ Հանի ես մեր կենտ հանուն ասենք թո մնաստե։ Հառա սաբլի զուբ, չի սաբլի զուբ, այու իմ ինիշ չի։
Ռուրուչի ծառա։ Արիստե, արիստե, դու ով ես։ Արա էսի, լմի ռոպե։ Չջոգի, արա ոնց իմինի ծեր արա։ Արա բես նման չեր արա։ Արի լավ։ Արի։ Արա հեջ նման չեր։ Արա էս լավ կենթանա։ Սպիտակ վագրա։ Դավա էլ հակի հետը, հակի լտենամ։ Դրա շկուրան մեզի պետ կա աստատ։ Դա ասի հետը վիցարը հա։ Չոս սկմ, հակի հետը։ Հա խավարա կեզիս, դավա էի, կե դրան։ Արա ասի։ Молодец, молодец. Այս ինչ կտանքստա։ Հարաս դրան էլ բերես ինձ։ Ուր արա այդ ինչ։ Կապիկ։ Կապիկ իրել է։ Ուինջաբ արի որձ ես։ Սատ կստեմ արա դուք մենակ ծուստվեք։ Հաղաս էրանց միս ուտես։ Չեսի դեպիլ կենթանի արա, տղեք նասել են դու սրա միսը պտի ուտես, կեր։ Չուտ մարա։ Ես գիտեմ, ես մի պկնով կա սխալ եմ սխվում երևի։ Արա լարի քեզ օգնենք, ինչ անենք։ Պոմշ վինջա, ասվաբայս ձենյա։ Ուրա։ Արա քու։ Ես իշկ են թանյա, դավա էլ է, հեսա նայք, վագրիս ու տմա։ Արա քու, ռնգեղ ջուր են, արա։ Իսուր դրան գրկի դրա վրա, բայց դե։ Ես ոնց որ անիմաստ բան եմ անում, հա, հետևից խ... Օրը, չէ սպանինք մի հատին։ Կարող ես սրան ուտես։ Չէ։ Հիմար կենթանի այլ ինչի ուտը։ Հլը կեր, կեր, կեր։ Ես կեր, հլը տենանք սրանց ինչ ենք կարմանենք։ Հակի հետը, հակի։ Օրը, սուկ որ տվեց ընձի մի հատ լավ չի լինի։ Հոպ, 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 բանի սկցել ա։ Արի։ Այնքան որ քթի տակ չեն գնանք, հոպ հոպ հանգիստ։ Չես մեռնում արա։ Մեռն դե արա։ Որա լխկե ծնձի։ Ուուուուու չէ։ Հել հել։ Ուուուու չէ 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 չէ։ Ահա չեղավ ես, չեղավ, չեղավ, չեղավ։ Չեղավ արա տենց։ Արիցս էլ ընդա մերնումա, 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 ասի, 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 ասի։ Հել, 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 հել։ Չասրինք։ Ահ, ահ, պեջեր, պեջեր տենց։ Պախել եմ, պախել եմ, պախել եմ։ Ամի արյուս չունենք չեմ ջոգում, արա մի որդվ։ Ծլծրինք, եկավ։ Հալի կամաց, կամաց, հետ մենք սրանց, չորսատ վինջակ աստե։ Դե ազատ ագրենք։ Ում արյուցի նրա։ Մեկը պախելա, իրեք, հա, մեկին սպանին, հա։ Ազատում եմ։ Հելի կակ, ուր եք,
Miske dann. Ich glaube, oh, das ist ein Jahres, war nicht so toll. Jetzt hat Mister Wetzel sie. Oder? Wacht, Sara. Dabei. Haki, du. Hätte Haki, es mehr geht's kaputt. Hätte Haki. Oder der Sabli so bitte grün, mein Ma. Sabli so bitte grün. Sie hast du mal hast das. Du, auch nicht sagen, alle kommen jetzt auf Markt, weil er uns hört. Du bist nicht gelingen. Aber nicht aus dem Weg alle link, aber wo du jetzt aus dem Weg alle link. Wo link, Mink? Wo ist der Karlia? Da war ich. Bistro перемещения и тегеринг. Пацаны, да вот он таскит спортинг таласк лав тега тегин макартел. Сабица винджа то вец без оши банчем тенам. Эсэч. Szene da galera da jetzt. Jo, ist ein Stahlatzka. Alle Buh, alle Tänang. Oh, ist hier Katera, ah? Love. Address this. Avant-postara. Ich zeh da wie Ganginara. Zeh du gsgatzig? Es rang unser Nevagore. Es rang spätka Schutzat gastnen. Ջրվ գոլովու, մի անեշանակ, դու խելոք տեմնա, շուխուրջ բարձսնես, այսը սաղին հատատ կսատ կսնենք, առակա կերավը, կարմ այս կենթանին եպ հա կարմ, ալի արի լավ, արի, Ara var lan kusta hang sırakel. Vragi apa vishin esi tikin. Ah bet kent hanu khatır eli. Şu kuru barç selen artık. Ara xes tut estik. Ara isin şey ne anım ara. Ay te şito hang barçına. Ara ziken. Misker, mehr Rank. Aber ich schenke mir so kaum das Tegere, es geht an und stanek. Bock, nimm mal, weil es wird immer. Arkes. Ure, go weg. Wow.
Aris Tara, merle de vare, sabe se chuno. Sumes? Ker, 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 shoot ara. Ote heri ka kes? Hey, ne atel ker. Es am is gaf king. Teri martka. Gide murun bas kani sras motis mis mus afkeng ekelem ekelem of of kulluh so kring avan poste vekalink mes loya kap ugake Hing ist das nicht, ne? Love. Aber ein Post gnüsche Plotzi. Es ist halt Love, ne? Love, ne? Martu knirkan. Massere, massere. Das ist kamen, span als Martu zu missen, Kavakum. Es missen ja alle Tane, es kriegst kein Tan und Stammis. Ich hab Gurgur mit der. Und so atrasitzen ab und zu. Ich will da gorgrum. Und der Alab drauf ist schon an. Mich auch um mich ka. Amen in Chelkasma. Ist nicht auf den Jusen gekommen. Pil Jusen auf Kamen, ja, ist er. Jusen klein. Schkurre Rettkava Bela Wolke, die wollte das Kering, Kara. Пещерный медведь. Шкура кабана ликна. Если мы с обамана ликана к саркинг. Раньше горгру минчайле. Минча патай лазу жана смали. Это лесов керенара. Минча карна вейрар. Это горле. Сыран кенара. Ду, ес, ду, хара. Bolchi nerven ist gut, ara. Es sind lavna te vatna. Chem ich schon wohl ne lava. Es sind uns rau lavna. Stellet schon kurz kapek. Erik kelev. Нет места для этих предметов. Из кого варвам? А, бэйшптильным. Ля, веке кэскану вавартэнк мюс масум элик шаунакин клэтэс элик. Лика манэр ганэлу карчасэц. Дук жоурча намэна калэвэрэ. Чэк моранум лайкэри, энкэнэри эт кисвэлю масин, дзэсэт ишпэс мишти эсэй армана, аджагутин дзэсэ.